Երկիր ծիրանի կուսակցության ցուցակի առաջատար Զարուհի Փոստանջանը վստահեցնում է, իր ղեկավարությամբ մայրաքաղաքի բյուջեից ավելորդ գումարներ դուրս չեն գալու։ Տեղեկատվությունը նույնպես հրապարակվելու է, որպեսզի դուք տեսնեք, թե Երևանի բյուջեն ինչպես է և ծախսվում և ինչպես է համալրվում։ Նախընտրական ծրագրով սահմանված է կառուցել աղբամշակման և վերելակների գործարաններ, ընդունել կառուցապատման և տարածքների մասին կանոնակարգ օրենք և ամենաառաջնայինը լուծել տրանսպորտի խնդիրը։ Մեկ միասնական ինտեգրված համակարգի ներդրմանը, մեկ միասնական տոմսերի գնման համակարգի ներդրմանը և նաև կանգառների և այլ միջոցների ներդրմանը, որը կնպաստի բարեկարգ Երևանին և նաև տրանսպորտի բարելավմանը։ Երկիր ծիրանի կուսակցության կարգախոսն է արդարություն և օրենք, քվեաթերթիկում գրանցված է 4-րդ համարով։ Գրիգոր Ավետիսյան, ԺԱՄԵ լրատվական։